Ողջույն բոլորին, տեսեք ինչ հրաշ տեսարան եմ նկարել, որը գտնում է երիտասարդական մետրոյի գետնանցումում, այստեղի տեղադրված շատրվանները շքեղ էին, պարզապես անտարբեր չանցա, տեղադրված են նաև սրճարաններ, ռեստորաններ, խանութներ, հանգստի համար շատ հաճելի տեղեր, մարդիկ նստած իրենց համար զբաղում էին, շատ դուր եկա, որից հետո ես բարձրացա ատամնաբուժից մոտ, իսկ հիմա շտապում եմ դեպի Թումանյանի թանգարան։ Ողջույն ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, ողջույնաց, ովքեր հենց հիմա միացան մալիքին, սիրելիներս, էլի Երևանում եմ, այսօր վերջապես ատամներս վերջացրեցի, հիմա իջել եմ Թումանյան փողոցով բարձրանում եմ դեպի թանգարան, իմ Մանկության ընկերու հետ պետք է հանդիպեմ, Արտաբլուր գյուղի իմ Մանկության ընկերուհին է, շուտով կհանդիպենք ու պատկերացեք ինչ մեծ տպավորություն կստանամ, մի խոսքով մնացեք ինձ հետ։ Այսօրվա տեսանյութում ես ձայնը չեմ իջեցնելու ամբողջությամբ, որպիսի դուք մասնակիցը լինեք երևանյան ռիթմին, կարծես թե ներկա եք և քայլում եք փողոցում ինձ հետ միասին, ականատեսը կլինեք, թե մարդիկ ինչպես են հագնվում և ընդհանրապես ինչ է կատարվում Երևանում այս պահին, հատկապես Թումանյան փողոցում, որից հետո էլի ամբողջությամբ դուք կդիտեք տեսանյութը, և կարծում եմ որոշ մարդիկ, ովքեր ապրել են այդ հատվածներում, գոնե մի փոքր իրենց կարոտը կմեղմեն, ահա դիմացում Թումանյանի թանգարանն է, հանդիպումս այնտեղ է լինելու, արդեն ասեցի, իհարկե մի փոքր փողոցի հատվածը դուրս եկել, որպեսզի ամբողջությամբ ձեզ ներկայացնեմ այս փողոցը, տեսնում եք սիրելիներս, դե արդեն հասա Թումանյանի թանգարան, ահա սիրելիներս, և այստեղից որքան հնարավոր է ես նկարում եմ թե թանգարանը, թե մոտակա շենքերը և թե փողոցը, ականատեսնեք գտնվում հենց հիմա այս պահին ինչ է կատարվում Երևանում, մենք հանդիպեցինք ընկերուհիներով և արդեն մտնում ենք պատահաբար ընտրած մեր ռեստորանը, որը հենց ֆրանսիական էր, ի ուրախություն ինչ չէ, կարոտած ֆրանսիական խոհանոցին, ահա մենյուն, ինչ է ներկայացնում, փորձեմ բացել որոշ բաներ ձեզ էլի ներկայացնել, որից հետո արդեն մեր մենյուից ընտրած ցանկը ձեզ ցույց կտամ, թե ինչ ընտրեցին, քանի որ իմ ատամները նոր էր, ինձ չէր թույլատրվում ուտել, բայց հեղուկային որոշ բաներ այդպես թեթև կարելի էր, ռեստորանը շատ հաճելի էր, թռչունների երգն էր լսում, իհարկե երաժշտություն կար, դրանք այդքան էլ ճիշտ չէր, որ ես բարձրաձայն էի, գիտեք YouTube-ի կանոնները թույլ չեն տալիս, և ահա մեր պատվերը սիրելիները սպիտակինին իմն է, կարմիր ընկերուներ, մենք նշեցինք մեր հանդիպման առիթը, և արդեն երկուսով դուրս եկանք քայլելու, որից հետո ես առանձնացա, իջնում եմ Մաշտոցի պողոտայով, որ հատվածներում, որ իջնում եմ և հարմար է, էլի ձեզ ինձ հետ տանում եմ դեպի ուրս կիմանակ տեսանյութում, դե ինչ, գնացինք սիրելիներս, գնացինք!
արդեն տանեմ եւ ես ձեզ ցույց կտամ, թե ինչ գնումներ արեցի Grand Candy-ից։ Իհարկե ձախկոմի դրվածները չեմ ուզում գովաստել, դա առանձին, հետո ցույց կտամ, իսկ հիմա ձեզ ներկայացնեմ այսօրվա իմ գնումները։ Իհարկե տուփերովը շատ գեղեցիկ են, հատկապես այս սև շոկոլադը շատ համեղ է, եթե դուք անծանոթ եք կարող եք ինքներդ ձեռք բերել, իսկ երեխաներին նվերներ տալու համար այս տուփերով կոնֆետները շատ գեղեցիկ են, համեղել են, անկեղծ ասած ես կերել էի։ Սրանք ինձ համար նորություն են, անցած տարի էի ես տարել այս կոնֆետներից լոխում, դե իհարկե ծանոթ եք, եւ այս մենթոլով կոնֆետները ճանապարհին այդ մեկը կերել էի թուղթամեջների գցե։ Ահա, կիլոգրամով էլ այդ նույն կոնֆետներից գնեցի, տարբեր համերի կար, նայեք։ Բայց ինձ դուր եկավ ավելի շատ այս սպիտակ սև պանդաները։ Մի խոսքով, սա էլ այսօրվա իմ գնումը։ Արդեն հաջորդ օրն է եւ ես դասավորում եմ իմ իրերը ընկա հիշողությունների գիրքը։ Մեր դասանում սովորություն կար, այսպես բացիկների ետևում են գրում էին կարծիքներ միմյանց մասին, որոշ սխալներ եթե ունենում էին, մենք անկեղծորեն գրում էինք եւ արդեն շտկում էինք մեր թերությունները։ Այսպես կարդում եմ եւ շատերի կարծիքը իմ մասին համընկնում է, իսկ այս բացիկները ծրարները, ավելի ճիշտ իմ դասղեկական դասանի աշակերտների գրածներն են։ 7-րդ դասանում նամակ են գրել ապագայից, ուղված ինձ, թե ամեն մեկը որտեղ է սովորում կամ ավարտել է կամ աշխատել է, մի խոսքով իրենց երազանքների կենտրոնից ինձ նամակներ են ուղարկել։ Դե սա էլ էլի բլոկնոտեր էստեղից, համարներով, մի խոսքով այսպես հետաքրքիր գործի մեջ եմ սիրելիներս, դասավորում եմ իմ իրերը։ Ողջույն ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ։ Այսօր արդեն օր է փոխվել, արմավիրում եմ, մենակ գնացել եմ առևտուր անելու, մանրմունր բաներ էր պետք գնեցի եւ միացա հայտնելու համար, որ ովքեր կլինեն Հայաստանում Գրանքենդից կոնֆետներ կամ ինչ-որ բաներ գնելու, ուրեմն խանութներում ավելի մաչելի են, քան հենց Grand Candy խանութում։ Երեկ ես այնտեղից գնումներ արեցի, այսօր մտա խանութ, գները բավականին մաչելի են, մանավանդ որ շատ բան ես վերցնում, կարող ես ավելի եժան գնել եւ ասել, որ շատ զբաղված եմ, խառն եմ, արդեն պատրաստվում եմ, թեպետ վաղը թորնիկիս ենք ճանապարհ դնելու, իրենով էլ ենք շատ զբաղված, ինքը կգնա մի երկու օր հետո, ես կգամ արդեն, կգամ էլի, կգնամ, կտրչեմ արդեն Ֆրանսիա։ Մի խոսքով սիրելիներս, ես խառը շատ վիճակի մեջ եմ, ատամներս հլը փորձում եմ, բայց ոնց որ թե լավ է ստացվել, վերև երեք կպցրեցին, հանդիպում ունեցա ընկերուս հետ, արդեն դուք տեսաք, հիմա լավ շոք է, բայց ես ոտքով եմ գնում, որովհետև անտա տաքսիներով եմ ման գալիս, խուսափում եմ, ոտքով գնացել եմ կենտրոն, ոտքով գալիս եմ, արևոտ պայծառ եղանակ է, կամաց-կամաց շոգերը սկսվում են, երեք նույնի շատ սառն էր ասեմ ձեզ։ Մի խոսքով սիրելիներս, այսպես խառը վիճակում դրամար չեմ կարողանում միանալ ձեզ, գիրք եմ կարդում Ստենդալի կարմիրն ու սևն եմ կարդում, ուզում եմ հասցնել ավարտին։ Ստենդալը ֆրանսիական գրող է եւ լավ ներկայացրել է ֆրանսիական բուրժուազիայի կյանքը այս գրքում, շատ հետաքրքիր գիրք է, եթե դեռ չեք կարդացել, կարող եք կարդալ, ես էլի եմ կրկնում, շատ շուտ կարդացել եմ, հիմա նորից վերընթերցում եմ։ Այսպես, էլ ինչ նորություններ ունեմ, գրեթե նորություններ եք հանչունեմ, կարևոր ատամներս էր վերջացրեցի ու ընդհանուր էլի ես իմ չգիտեմ խառը միջև կամ այդտեղ հասնեմ նորմալ, արդեն շփվենք իրար հետ։ Դե այսօր վա համար էլ այսքանը սիրելիներս, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, կհանդիպենք։ Դե արդեն իմ սովորության համաձայն, ինչ որ պետք է տանեմ, բերել եմ, հավաքել եմ, իմ սենյակ դրել եմ ճամբրուկների մեջ, կշռված են արդեն, կշիռն եմ ստուգում, սա էլ այսօր եմ գնել, եւ մեծ ճամբրուկս է, նույնպես կշռված, թե նվերներ են, թե գնումներ են, կարևոր բաներ արդեն, որ Ֆրանսիայում ունեմ, շատ հետաքրքիր բաներ, ձեզ ցույց կտամ, սիրելի հետևորդներ, սա էլ դդմի կորիզ է, այսօր եմ գնել, իհարկե կարող եք ասել Ֆրանսիայում չկա, կան, բայց սա ավելի համեղ է, գնել եմ նաեւ դեղատնից մանկական օճառ, ինչու, հիմա ձեզ կասեմ, գոյություն ունի նման Մազերի Լոսյոն,
հայկական արտադրության գառնի, որը շատ օգտակար է գլխամաշկի եւ մազաթափության համար։ Շատերն են օգտագործել, խորհուրդ տվեցին, դե ես գնեցի երկու այսպես սրվակ, ամեն երեկո պետք է օգտագործենք մեկ անգամ, որից հետո կարիք չկա լվանալու։ 8 անգամ այսպես փչելով դա օրվա չափաբաժինն է։ Իսկ օրը երեկոն ավարտում եմ մայրամուտով, պատշգամբից նայում էի եւ թռչունների այս թռիշկը ծալվելոցը ինձ գրավեց, նաեւ մայրամուտի գույները։ Որոշեցի այս հատվածը նկարել եւ ձեզ էլ մասնակիցը դարձնել։ Տեսեք ինչ լավ են թռչունները ճախրում երկնքում։ Եղանակը շատ հաճելի է, անտանելի շոկ չէ, դեռ ասել եմ, պարզապես արդեն տաք է, քամի կա մի փոքր ու հաճելի եղանակ է։ Դե ինձ սիրելի հետևորդներ, այսքան շատ զբաղվածության մեջ այս փոքրիկ վլոգը նկարեցի եւ ձեզ ներկայացրեցի։ Դուք կարող եք հիանալ այս թռչունների ճախրանքով եւ ընդհանրապես մայրամուտով, ինչու՞ չէ նաեւ վլոգում տեղադրված մի քանի տեսանյութերով։ Կարծում եմ բոլորիդ էլ դուր կգա, ոչինչ որ փոքր տեսանյութ է։ կհանդիպենք հաջորդ տեսանյութում, չգիտեմ երբ կհանդիպենք, բայց կհանդիպենք հաստատ, սիրելիներս, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք և շարունակում եք դիտել իմ վլոգները։ Առայժմ ձեզ գրկում եմ, պաչիկներ եմ անում Հայաստանի Արմավիր քաղաքից, Բաղրամյան պողոտայից, սիրելիներս, ահա Բաղրամյան պողոտան է երևում ամբողջ իր տեսքով, տեսնում եք երկինքը ինչքան պարզ է, դե ինչ, ցտեսություն, լավ մնացեք, առողջ մնացեք, մնացեք ինձ հետ։